Donc il y a ça pour la fiche de Sto. Նորա մարդ։ Հա, ես ստացել եմ բազում բազմաթիվ ծաղիկներ արդեն ամուսնացած նվեր եւ շատ իհարկե հաճելի է, առավոտը շատ գեղեցիկ է սկսվել։ Եվ շարունակվում է այդպես։ Դիտակի մարդ։ Ես կարծում եմ այն ամենայնիվ, եթե ամուսնացած են գալիս ասում եք նրանք ինք կանացի երջանկություն։ Խնդրեմ։ Այո, ես ասեմ։ Ասա, ասա։ Կինը երջանիկը երբ սիրում է իրեն, կինը շատ սիրո կարիք ունի, բայց ես համոզված եմ, որ կինը պետք է այնքան սեր նվիրի բոլորին, որպես իրեն տասնապատիկ վերադառնա։ Տղամարդիկ շատ ադեկվատ են հիմնականում եւ դրա համար է ասում, որ եւ ընտանիքում, եւ հասարակական կյանքում կինը պետք է այդ ջերմությունը շատ հաղորդի եւ բնականաբար իրեն կվերադառնա։ Ցանկանում են բոլոր կանանց երջանկություն, սիրո տեսքով եւ սիրված լինեն, որովհետեւ սիրող կինը միշտ հաճելի է հասարակության համար, նրա աչքերը փայլում են, ինքն իրեն շատ ավելի զգում, հետեւաբար դրական իցքեր է հաղորդում։